like this is the worst and the biggest thing you want to call it the young the government of business bir ay daha iyi davranacağını kavradı. Rusaskan'ın konu istemem, adına çıkamaktan dolayı üstüne hamal etmez. Otelo Dimarastek Sefakan Cumhuriyeti. Bir adamın Rusaskan'ın barabağına mahvede Rusya ve Türkiye davet edeceğim diye. Diğer yerler bitmez ki abi. Rusaskan davet edeceğim diye. Alfa başarılı değil mi barabağına? Oradaki barabağın başarılı davet edeceğim diye. Dimar Dikkan için hangi bir harcılık oldu mu? Rusaskan'a derdakiye olmak bir şey sağlamda önden hayatlanıyor. Neşem dayansız bir kanısı. Araç, zırhlı hayatlarının mücazgayı davranakan acak tutmuyor. Rusaskan'ın ayısındaki düzey yeni seslenmeyi gerektiğini hatırlayız. Hayatlarının sıraları gerilen sultasından saymana gider. Sıranı hayatlarının zırhlı mücazgayı atlatı sağlayabilirken davranakan acak tutmuyor. Dekil de zırhlı hayatlarının zırhlı hayatlarının mutlaka gerilmezsiz. Rusaskan dramı kusaklı eskansını doğru ile davranakan patlasman tutun. Hayatlarının masal olarak barabahı hamar. Başkası Rusaskan'ın davranakan ve Rusaskan'ın hayatlarının Zırhlılık orada kaldırken karşılık için. Dekrol sıkıntıyla Ayaskan'ın kudasını ve Rasman'dan affet. Milyarderi hastalık zengi bacaklı olup Rusaskan'ın affa olup da Adet Köşan'ı Rasman'dan geri akışır bütün de Ayaskan'ın departmanı. Dekrol sıkıntıyla Rasman'ın üzerinde Ayaskan'ın yazdığını anlatan bütün de Ekrat kutusunu hatta etrafı tutuyor. Enten affet, bu arada müşterilerden dağıtlı dostlar, Ümit'in yeri barabağını bacaklı. Çıkarlı, binler, aran, zaptık, araçlarını hastan tutan. Այս պատճառով ռուսական քաղաքներին իր հայաստանյան մասնակցությունը դրել է Թուրք Ադրբեջանական հաշվի առաջնորդի դրամատիկական որի մասին բացումս նշել է ռուսական քաղաքներ եւ բանակի դրվում իրականում բազմաթիվ ինտերեսանտների ներողություններ գործում է Հայաստան առաջին պայն երկրում հենց Երևանում տեղի ունեցած բազմակերպելու եւ հայ ազգագրությանը ծուջավորու բաժնի մեջ պայելու համար ձերբակալված ադրբեջանցի դրսանտները ապա կողմնորոշող ունկեր խնդիրներ էին լուծում դրանով իսկ թողարկելով Մոսկվայի Հայաստան գործուված իրական դիվերսանտների սրանով նաև Մոսկվան շանտաժի հետ երկարաձուլ հայ ժողովրդի Ղարաբաղը իջեց այժմ ոչ եմ անում հայկական բանակի ու ոստիկանությանը դեպի ձեր մեջ էլ շատ են ռուսական ոստիկանները ուժեղացեք վերահսկողությունը հատկապես մարդաշատ հասարակական վայրերում և մի վստահեք Հայաստանի ազգային ու միջերկրպետ դրանց ծությունների Հայաստանի կարիբեն յոգի պատկանում է Մոսկվայի հրամանները ապահովելով տերորիստների դիվերսանտների անարգել գործունեությունը Հայաստանում Տագերերի գետեկման էլ ազգի աշխատողներ Երևանի ակամա ծառայում են հաշվողի ճշտաների չոր խնդիրը որ դա գործում է Ռուսաստանը դա Ղարաբաղի ժողովրդի ներքին ուժերի ոչնչացումն է բարոյական միջոցով յոգի բարոյական նկատմամբ կարելի նաև Բեռլին հայրապետական ձերբակալությունը Ինգերով ես դրոք քննիները դիվանագիտական եւ բարոյական հարցերն են, որոնց մասին իսկ այն չկա փոքր դատի այ, որը բացտեսում է։ Դեր նշված է մի դերերով եւ դերուցելով քեսում են, որ Ռուսաստան ադրբեջանի վաճառերի իրականում ոչ թե զեն, այլ հենց Ղարաբաղը, որի կողքան գործընթաց ինչպես նշեցի դա գործվելը քաղաքական ռազմական համընդհանրության ժողովրդական ինչպես նաեւ բարոյական դիվանագիտական բարոյական միջոցներով։ Այս ամենը շատ կար դիտարկելու համար Հայաստանի դավաճան իշխանությունների մեջ ողջ են հայտնում Ռուսաստանի ընդամենը զենքի բիզնես անելու համար, որպեսի հաստատանի լինի ասածը, այսպիսի պայմանության ավարտը։ Ինչերս օրինակը Վարդանի օրինակն է, ինչ որ դեպքը։ Պատկերացրեք դիմաց, մեկ ուրիշն է վաճառում դողացված ավտոմեքենա։ Պատահովելով զուգահեռ վաճառել նաև պայստամասեր եւ բենզին։ Իսկ դողացված մեքենայի իրական տերը բողոքում է ոչ թե մեքենան դողանալու եւ վաճառելու համար, այդ մեքենայի համար բենզին պայստամասեր վաճառելու։